Բայց եսելներ, այսօր պիտի շարունակենք մեր սերտողությունը Պողոս Առաքյալի առաջին թուղթեն ուղղված Թեսաղոնիկեցիներուն 4-րդ գլուխ 9 եւ 10 համարներուն մեջ Պողոս Առաքյալ այսպես կգրե. բայց եղբայր սիրության մասին պետք չէ ձեզի բան գրել, վասնզի դուք Աստուծմե սորված եք մեկզմեկ սիրել, եւ արդեն կսիրեք դուք Մակեդոնիայի մեջ եղող բոլոր եղբայրները, սակայն կաղաչեմ ձեզի եղբայրներ, որ ավելի առատանակ. Թող Աստված օրհնի այս խոսքերը մեզ ամեն մեկուն համար սիրելիներ։ Ուրեմն Առաքյալը ասկե առաջալ սիրո մասին խոսած է եւ անգամներ գրած է այս թուղթին մեջ, թե ինչպես Թեսաղոնիկեի ժողովուրդը հայտնի են իրենց սիրո աշխատությամբ եւ թե ինչպես Տիմոթեոսը, որ իրենց այցելած է, լուր բերած է իրենց հավատքի մասին ու իրենց սիրո մասին։ Ուրեմն այս ժողովուրդը գիտե Աստվածային սերը, ճաշակած է Աստուծո սերը եւ այդ սերը նույն ձևով կցուցաբերե իր շուրջը եղող մարդոց։ Բայց հոս Պողոս Առաքյալ նոր բառը կգործածե եւ կխոսե եղբայր սիրության մասին։ Մեծ հավանությամբ Տիմոթեոսը, որ իրենց այցելած է եւ հիմա վերադարձած է եւ Պողոս Առաքյալի տեղյակ պահած է Թեսաղոնիկե եկեղեցու ժողովրդի մասին, իրենց հավատքի մասին, բարի լուրերի մասին ու նաեւ իրենց հարցումների մասին, հավանաբար տեղը այնտեղի ժողովուրդը հարցուցած են, թե ինչ չափով, ինչ կերպով պիտի սիրենք մեր եղբայրները, արդյոք հոն չափ եւ սահման կա, եթե մեկը չարաշահե մեր սերը, ինչ պիտի անենք։ Ուրեմն հավանաբար նման հարցումներ իրեն եկած են եւ Պողոս իր հատուկ ձևով կպատասխանե, երբ որ կսե այս հարցի մասին աստվածաբանները համոզված են, որ հավանաբար հարցումը եկած է եւ Պողոս Առաքյալ իրենց կպատասխանե։ Ուրեմն Պողոս Առաքյալ գսե թե եղբայր սիրության մասին կուզեմ ձեզի հիշեցնել։ Արդեն գիտեք, արդեն եղբայրասիրությունը ձեզ մեջ տարածված է, բայց կուզեմ բանը հիշեցնել։ Ուրեմն այս բառը եղբայրսիրություն բառը հունարենին մեջ այն օրեն ու կգործածվեր միայն մեկ ընտանիքի քույր եղբայրներու համար, մեկ հոր զավակներու նկատմամբ իրար հանդեպ տեղի ունեցած սիրո մասին, բայց Առաքյալը այդ բառը կընդհանրացնե եւ կգործածե եկեղեցիի մեջ անդամներու համար, անոնք որ միասին Աստուծո սերը վայելած են եւ կերպով հիմա Աստուծո զավակներ կկոչվին եւ Պողոս Առաքյալ կսե մենք հոգևորապես մեկ ընտանիքի զավակներ ենք եւ իրար նկատմամբ հատուկ սեր ցուցաբերելու ենք։ Պողոս Առաքյալ կսե արդեն դուք եղբայրասիրության մեջ բավական հայտնի եք, արդեն ձեր սիրո արտահայտությունը Մակեդոնիայի ժողովրդին հավատացյալներուն տարածված է եւ մենք մասին լսած ենք։ Պողոս Առաքյալ լսած է, թե ինչպես Թեսաղոնիկեի ժողովուրդը սիրած են, հոգ տարած են Փիլիպպեի ժողովրդին, Բերիայի հավատացյալներուն ու նաեւ կային ուրիշ պստիկ եկեղեցիներ, որոնց իրենց սերը ցուցած էին եւ Պողոս Առաքյալ իրենց կհիշեցնե, թե քրիստոնեական սերը հավատացյալ ընտանիքի նկատմամբ հավատքի կարևոր հիմքերեն մին է եւ այդ սիրո արտահայտության մեջ է, որ կերևնա թե մեկը ինչ չափով եւ արդյոք իրապես քրիստոնյա է թե ոչ։ Ուրեմն Պողոս Առաքյալ կխոսի, թե նկատելի է Թեսաղոնիկեի անդամներու ժողովրդի սերը իրենց հավատքի եղբայրներու նկատմամբ։ Երբ որ այս տողերը կկարդամ, կմտածեմ, որ երանի, որ այսօր մեր եկեղեցիներն ալ նույն բանով ճանչցվեին։ Ժողովուրդը մեզի ճանաչեր որպես մարդիկ, որ իրենց եղբայրները, իրենց անդամը, իրենց հավատքի ընտանիքը կսիրեն եւ իրենց հոգ կտանեն։ Սիրելիներ, Պողոս Առաքյալը, երբ որ կխոսի եղբայրսիրության մասին, ավելի
ոչ թե զգացական կողմն է, որ կխոսի, ավելի նկատի ունե, թե ինչպես ասոնք իրենց հոգևոր ընտանիքի մասին կմտածեն, իրենց հոգ կտանեն, իրենց կարիքները կտեսնեն, իրենց ուշադրություն կդարձնեն, եկեղեցու անդամներուն կնայեն ինչպես Աստուծո զավակ, ինչպես որ Աստված անոնց ամեն մեկին կտեսնե եւ կընդունե նույն ձևով իրենք նույն դիտանկյունով, նույն ակնոցով կնայեն եկեղեցու անդամները, կսիրեն իրենց, հոգ կտանեն իրենց եւ ուշադրություն կդարձնեն։ Շատ հստակ է մեզի համար ուրիշ թուղթերեն, օրինակի համար Կորինթացիներեն, որ Պողոս կսե, որ նյութական օգնությունները հավաքեցեք, որպեսզի երբ որ գամ այդ օգնությունները ստանամ եւ մյուս եկեղեցիներուն տանեմ։ Ուրեմն Պողոս առաքյալ կխոսի գործնական սիրո մասին, ոչ թե խոսքի մասին։ Ու նաև Պողոս առաքյալ կխոսի, թե այս տեսակ սերը միայն անգամը, տարին անգամը, երբեմն, երբ որ կփափակես, երբ որ հանգիստ ես, այդ սերը ցուցուր, այդ ձևով չի խոսիր։ Այլ Պողոս առաքյալ կգործածե բայմը, որ ցույց կտա, թե այս տեսակ սերը շարունակական գործ մնե, որ ձեր առօրյա սովորությունն է, որ դուք ձեզ մեկ կփխա եւ Աստված ինքը սորվեցուցած է ձեզի եւ Աստուծո հոգին, որ ձեր մեջ բնակած է, ձեզ մեջ կգործի եւ ձեզի կարողություն կտա եւ ձեզի կառաջնորդե, որպեսի այս տեսակ սիրով իրար սիրեք։ Սիրելիներ, առաքյալը Թեսաղոնիկեցիներուն կգրե եւ կսե, որ գիտեմ, որ արդեն դուք այս տեսակ սիրով կսիրեք հավատացյալ քույր եղբայրները, բայց կհիշեցնեմ ձեզի, որ աճեցեք եւ ավելի առատացեք այս տեսակ սիրո մեջ։ Սիրելիներ, Աստված առանց սահմանի ինձ ու քեզ կսիրե ու նաեւ կքաջալերե, որ ես ու դու մեր հավատացյալ քույր եղբայրները, եկեղեցու ընտանիքը սիրենք առանց սահմանի եւ աճենք իրար սիրելու նկատմամբ, աճենք եղբայր սիրության մեջ, տեսնենք իրար կարիքները, տեսնենք մեր հավատացյալ քույր եղբայրները ինչպես որ են եւ ապա Աստուծո օգնությամբ մեր կրծած չափով հոգ տանիլ, օգտակար ըլլալ, անոնց ձեռքեն բռնել եւ ոտքի կանգնեցնել։ Իհարկե առաքյալը ճիշտ մյուս համարին մեջ կհիշեցնե, որ թող այս մոտեցումը ուրիշներու մեջ ծույլության պատճառ չդառնա։ Աստծո անոր մասին գալ անգամ կխոսենք, բայց Աստված կհրավիրե, Պողոս առաքյալ կքաջալերե մեզի, որ Աստուծո սիրով լցված կարենանք մեկ-մեկու սիրենք, իրար կարիքը տեսնելով, իրար ուշադրություն դարձնելով եւ իրար սիրելու մեջ աճելով։ Հովհաննես առաքյալը կսե, սա ապացույցն է, սա փաստն է, որ մեկը խավարեն փոխված է դեպի լույս։ Եվ Պողոս առաքյալ ինքը ուրիշ տեղ կգրե, որ բանմը իրար պարտական չլանք, բացի իրար սիրելուց։ Թող Աստված մեր աչքերը բանա եւ առիթներ փնտրենք, որպեսզի Աստուծմե սիրած վայելած սերը ցուցաբերենք հավատքի ընտանիքին նախ եւ ապա մեր շուրջը եղող մարդոց եւ այսպիսով Աստուծո նպատակներն ու ծրագրերը կատարվեն եկեղեցիին մեջ եւ եկեղեցիեն դուրս։ Թող Աստված զորացնի ինձ ու քեզ եւ ինչպես Պողոս առաքյալ կսե, աճենք, մեծնանք, առատանանք եղբայրսիրության մեջ եւ այս կերպով երևնա, փաստվի, թե ես ու դու իրավ Աստուծո զավակներն ենք։ Տերը օրհնե ձեզ սիրելիներ։ Ամեն։